Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում տեսակետ հաղորդաշարն է։ Երիտասարդ տնտեսագետների ասոցիացիա հասարակական գազմակերպության նախաձեռնությամբ քաղաքացիական հասարակության մասնակցությունը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախագծի մշակմանը ծրագրի շրջանակներում մեր տաղավարում հյուրընկալել ենք ՀՍԻԿ կենտրոնի նախագահ Գևորգ Մանուկյանին և Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դեկան Նաղաշ Մարտիրոսյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը, և պարոն Մարտիրոսյան, թույլ տվեք զրույցը սկսել ձեզ հետ, պետք է խոսենք սահմանադրական փոփոխությունների նախագծի մասին։ Ես խնդրում եմ ներկայացնեք ամենակարևոր և ամենադրական կետերը, որոնք մեր երկիրը կտանեն զարգացման գուցե։ Ես այդպես թեական չէի ասի, թե գուցե, որովհետև ով ծանոթ է սահմանադրության փոփոխությունների նախագծին, անպայման կհամաձայնի, որ համակարգային լուրջ փոփոխությունների նոր դուր է բացվում, և միայն այն, որ կիսանախագահական կառավարման համակարգից մենք անցում ենք կատարում դեպի պարլամենտական խորհրդարանական կառավարում, և ընտրակարգի փոփոխությունները, խորհրդարանի ձևավորման գործընթացները, իշխանությունների փոխհարաբերությունների, առնչությունների համակշռման, հավասարակշռման, ահա այս բոլոր իրողությունները վկայում են, որ սահմանադրության նախագիծը, ավելի ճիշտ փոփոխությունների նախագիծը, որը դրված է սեղանին և համաժողովրդական հանրաքվեով պիտի հասնի համապատասխան հանգրվանին, բերում է երկրի կառավարման մոդելի և դրանով պայմանավորված երկրի ապագայի նոր տեսլականի, իսկ ես կարծում եմ պարտադիր չէ, որ մարդը անպայման անուղղելի լավատես լինի, որ այս նախագիծն ընթերցելուց հետո համոզվի, որ իսկապես այդ փոփոխությունները կարող են դրական արդյունք ունենալ, որովհետև կառավարման այն մոդելը, որը գործել է վերջին 20-25 տարիներին, ունեցել է իր թերությունները, թեև մենք գաղտնիք չի, որ փոքր ու մեծ դժգոհություններ ունենալիս, անպայման այդ ձախողումները անձնավորում ենք պայմանավորում անձով և ոչ թե համակարգով։ Այս փոփոխությունների նախագիծը վկայում է, որ այլևս անձերով քիչ բան է պայմանավորված լինելու և գրեթե պայմանավորված չի լինելու։ Պիտի ստեղծվի այն համակարգը, որ անկախ անձի որակներից, թեև չի կարելի բացառել այդ որակները, միևնույն է համակարգը աշխատի և արդյունավետ աշխատի։ Եվ ես հաճախ, երբ զրուցում եմ իմ գործընկերների հետ, տարբեր հանդիպումների ժամանակ զրուցում ենք, ասում են, հնարավոր է, որ սահմանադրական բարեփոխումների հանրաքվեից հետո հաջորդ օրը դեկտեմբերի 7-ին այլևս հրաշալի լինի, դեկտեմբերի 8-ին, 10-ին, 11-ին արդեն ես ժպիտով եմ պատասխանում, որովհետև կարծում եմ, որ փոփոխությունների այն համակարգը, որը նախատեսված է սահմանադրական այս նախագծով, որը դրվելու է հանրաքվեի, ենթադրում է որոշակի տևական ընթացք, և այդ տևական ընթացքը նույնքան տքնանքով, նույնքան նվիրումով պիտի պատասխանատուներ իրականացնեն, որքան որ տքնանքով ու նվիրումով կառուցվել են մեր հազարամյա բերդերն ու եկեղեցիները, կառուցվել են տասնամյակներ շարունակ, և հաճախ նրանք, ովքեր սկսել են շինարարությունը, դրա ավարտը չեն տեսել, բայց սերունդները հպարտությամբ են փաստում այդ իրողությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն նաև ձեզ, պարոն Մանուկյան, ունեք հակափաստարկներ, և գիտեմ, որ ունեք նաև դժգոհություններ այս նախագծի հետ կապված, ինչ կարող եք ասել, որոնք են հիմնական դժգոհությունները, որոնք են այն կետերը, որոնք ձեր կարծիքով պետք է չլինեին։ Շնորհակալություն, դժգոհություն բառը մի քիչ ինչի երևի, մեր սահմանադրության մեջ գործող 95 թվականի խմբագրությունը և 2005 թվականի փոփոխություններով և ցավոք այս ներկա նախագիծը նույնպես ներառում են դրույթներ, որոնք այսպես հենասյունային կարևոր դրույթներ են
ցանկացած հիմնական օրենքի համար։ Մեր անկախության հռչակագրում կար մի դրույթ, կա մի դրույթ, այն ուժի մեջ մնում է անկախության հռչակագիրը ուժ ունի իրավական, դա իշխանությունների տարանջատման ապահովման դրույթն է, այնտեղ գրված է, պիտի ապահովվի իշխանությունների տարանջատումը։ Ցավոք սրտի 95 թվի սահմանադրության մեջ այդ ապահովման դրույթը դարձավ սկզբունք, այսինքն այդ սկզբունքն է ընդունվում։ Հիմա ներկաս գործող սահմանադրության մեջ եւ հանրաքվեի դրված նախագծում նույնն է։ Այնտեղ գրված է, որ այդ դրույթի դրա հիման վրա է կազմակերպվում, իրականացվում իշխանության մարմինների փոխհարաբերությունների այդ համակարգը։ Ես որպեսզի պարզ լինի, սխեմա եմ կազմել, ասեք պիտի լինի դատական օրենսդիր, գործադիր, երեք իշխանությունների երևի օրենսդիր, գործադիր, հետո դատական, կամ զուգահեռ ինչպես եք ասում։ Ես չգիտեի, որ իմ զրուցակից հարգելի ընկերը նաև լրագրող է, տեսեք Ազատ Մամուլը վերևում է, եւ նա իր լուսարձակներով, այո, չորրորդ իշխանությունը, այո, այսպես լուսարձակներով լուսավորում է, լուսաբանում է, թե ինչպես են աշխատում այս օրենսդիր գործադիր դատական։ Գիտեք, Միացյալ Նահանգներում, ներողություն եմ խնդրում, գիտեք, չէ, Միացյալ Նահանգներում չորրորդ իշխանության ներկայացուցիչներին նաև կոչում են ոչ դոկ, պահապան հսկիչ շուն, որը պիտի հսկի իշխանության մյուս երեք ճյուղերի օրենսդիր գործադիր դատականի գործնեությունը։ Բայց համանադրության մեջ որ դրույթն է, որ ձեզ մտահոգում է տարանջատման, իշխանությունների տարանջատման հետ կապված։ Ասեմ, ինձ ոչ թե ինձ մտահոգում է, իհարկե մտահոգում է, ես երկար տարիներ, 20 տարուց ավել սահմանադրության այս խնդիրներով զբաղվում եմ եւ հիմնավորում եմ նաեւ, որ չկա իրական անկախությունը։ Օրենսդիրը պիտի լինի իրապես անկախ եւ գործադիրից եւ դատականից։ Կառավարությունը, գործադիրը պիտի լինի իրապես անկախ եւ օրենսդիրից եւ դատականից, եւ դատականը պիտի լինի իրապես անկախ մյուս երկուսից։ Նոր նախագիծ արգելում է դա։ Այո, նոր նախագիծը, ցավոք սրտի, ես մի քիչ մի երկու րոպեով ներկայացնեմ։ Ներկա նախագծով ազգային ժողովը ուղղակիորեն գրված է, վերահսկում է կառավարության գործունեությունը։ Ազգային ժողովը պետք չի բոլորովին որ վերահսկի, ազգային ժողովը պիտի օրենքներ ընդունի, եւ կառավարությունը պարտավոր է այդ օրենքներով կառավարել։ Կառավարությունն էլ պիտի իրավունք չունենա ըստ Մոնտեսկյոյի կողմից այս իշխանությունների բաժանման տեսության։ Կառավարությունը պիտի ղեկավարի երկիրը, կառավարի եղած օրենսդրության համաձայն։ Եթե կառավարությունը խոչընդոտների է բախվում, նա ոչ թե պետք է այդ խոչընդոտող իրեն օրենքը փոխի, իրեն հարմարեցնի իր կարողություններին, այլ նա պետք է հրաժարական տա։ Բայց ով է նախագծում ասում, թե կառավարությունը պիտի օրենք հարմարեցնի, նախագծում դուք այդպես ասել եք, այո, օրինակ, այո, այո, կառավարությունը իրավունք է տրված նախագծով եւ գործող օրենսդրությամբ նույնպես այդպես է։ Տարեկան 4 անգամ, այսինքն յուրաքանչյուր երկու նստաշրջաններում երկուական անգամ նախագիծ ներկայացնել, օրենսդրական նախաձեռնություն նկատի ունեք։ Այո, օրենքի նախագիծ ներկայացնել եւ անհատին տրված չի, սովորական քաղաքացուն տրված չի, եթե իր կարծեմ նախագծում քանի հազար ստորագրություն հավաքել։ 50,000։ Այո, այսինքն գործնականը իշխանությունը մեզնից յուրաքանչյուրը, եթե որևէ օրենսդրական նախաձեռնություն ունի, հավաքիր 50,000 ստորագրություն, մտիր փոփոխության։ Տեսեք, եւ հնարավոր է ազգային ժողովը իրավասու է այդ 50,000 քաղաքացիների
ստորագրությունը անտեսել այդ հարցը չվերցնել օրակարգ, եւ դրանից հետո հաջորդ քայլը այդ 50,000 քաղաքացիները ինչ պիտի անեն, նրանցից պահանջվում է արդեն 300,000 ստորագրություն, որպեսզի արդեն այդ հարցը մտնի օրակարգ։ Պարոն Մանուկյան, գործնականում դա անհնար է։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Մանուկյան, մենք գուցե դուք էլ եք Ստեյության խոսում, ես էլ, եւ մեր հարգարժան լրագրողը նույնպես, բայց այն հեռուստադիտողը, ով լսում է մեզ, իրեն գուցե թե հետաքրում է մի հարց. Այս համակարգը ինչ նոր բան է բերում իր հետ, որը կարող է նպաստել, եթե ոչ իմ վաղվա, գուցե թե մյուս օրվա, իմ սերնդի գեղեցիկ ապագան, ինչ նոր մշակույթ է բերում, եւ երկրորդը, հնարավոր է, որ այս նախագիծը իր որոշակի կառույցով հենց այնպես ինչ-որ տեղից վերցված է, թե ինչ-որ առումով միջազգային փորձն են նկատի ունեցել, տարբեր երկրների, տարբեր կառույցների, տարբեր, հնարավոր է, որ կա նաև միջազգային փորձի համադրումը, գուցե նաև մենք խոսենք այս մասին, կան լուրջ փորձագետների կարծիքները այս նախագծի վերաբերյալ, եւ մենք եկեք այս խնդիրների մասին խոսենք, եւ համակարգային այն կոնկրետ փոփոխությունների, որոնք հետաքրքրում են մարդկանց, որովհետեւ գաղտնիք չի, որ մայրաքաղաքային հեռուստաընկերություններով, երբ ես հետևում եմ ԱՅՈ-ի եւ ՈՉ-ի կողմնակիցների դեբատներին, բանավեճերին, որպես կանոն ԱՅՈ-ի կողմնակիցները բերում են այն փաստարկները, որոնցով տվյալ փոփոխությունները քայլ առաջ են եւ երաշխավոր են, երաշխիք են վաղվա գեղեցիկ օրվա, ոչի կողմնակիցները ոչ բովանդակային քննարկումներ են գնում, ասելով ընդամենը դրա ժամանակ փոփոխությունների ժամանակը չէ, որ պարլամենտական կառավարումը արդյունավետ չէ, որ քանի որ իշխանությունն է առաջարկում այս փոփոխությունը, մենք դեմ ենք։ Ես դուք համամիտ եք ինձ հետ, որ այդ դրույթները հիմնականում գերիշխող են։ Ես ասեմ, մեր կազմակերպությունը քաղաքականությամբ չի զբաղվում, ես եւ ինքս նույնպես։ Մեզ համար եւ ինձ համար որպես իրավաբանի բոլորովին երկրորդական է կառավարման ձևը։ Եվ միթե կարող է կառավարման ձևը երկրորդական լինի։ Այո, այո։ Ինչ եք կարծում։ Ասեմ ինչ, ասեմ ինչ։ Ասեք, ասեք։ Որովհետեւ մենք աշխարհում տեսնում ենք, կան երկու կառավարման երկու ձևերով էլ ժողովրդավարական շատ հաջողակ զարգացող զարգացած երկրներ, եւ դա համար երկրորդական է։ Գլխավորը մյուս հարցերն են, գլխավորը թե ինչպեսի համակարգ է ձևավորվում եւ արդյոք հնարավորությունները ապահովվում են։ Ես կարծում եմ, որ պարոն Մանուկյան, ներողություն եմ խնդրում, կառավարման մոդելը սահմանադրորեն ամրագրված բոլորովին էլ երկրորդական հարց չէ, եւ իհարկե ճիշտ է, որ կան երկրներ, որտեղ նախագահական է, կան երկրներ, որոնք կիսանախագահական եւ պարլամենտական երկրներ կան, կան նաեւ քաղաքական մշակույթների տարբերություններ, կան արժեհամակարգային ու հոգեկերտվածքի, ինչպես մենթալիտետ հոգեկերտված, ճիշտ եմ ասում, հոգեկերտվածքի խնդիրները կան։ Եկեք անկեղծ լինենք իրար հետ, մեր հեռուստադիտողը բարեբախտաբար այն խիստ իրավական ու գիտական հարթության մեջ մեզնից խոսք չի ակնկալում, ես ուրախ եմ դրա համար, անկեղծ լինենք, նախագահական ընտրությունները առաջինը թողնենք, 96 թվական նախագահական ընտրությունները եւ այդ ընտրական զարգացումները դուք հիշում եք, սեպտեմբերյան հայտի դեպքը, երբ ինչպես հետո ժողովուրդն էր սիրում ասել, ժողովուրդը բաժանվեց երկու մասի, չափարից այս կողմ եւ չափարից այն կողմ, նկատի ունեին ազգային ժողովի Փարիզը, որ կոտրեցին ու ներս մտան այդ ամբողջ դրա բոլոր հետևանքներով, հիշում եք 2003 թվականի նախագահական ընտրությունները եւ ապրիլյան դեպքերն եք հիշում, հիշում եք 2008 թվականի նախագահական ընտրությունները եւ մարտի 1-ն եք հիշում։ Բայց քաղաքական հարց է։ Չէ, քաղաքական հարց չեմ ասում։ Ուղղակի բերենք շատ պարզ մեր հեռուստադիտողին ընկալելի լինելու համար ասենք։ Իհարկե դուք կհիշեք նաև այդ ամբողջ ընթացքում, որ խորհրդարանական ընտրություններից հետո առանձնապես այդպիսի բուրըն ցնցումներ ու այդպես բախումներ չեն եղել։
ինչն է, որն է խնդիրը ձեր կարծիքով։ Ես օրինակ գտել եմ ինձ համար, զարմանալի մի բան է, մենք ամբողջովին մեր վաղվա օրվա բոլոր հույսերը, ակնկալիքները, վիաստապություններն ու ամեն ինչը պայմանավորում ենք մի անձով, ու ամբողջ չեմ բացառում, որ մարդիկ կան, ովքեր սպասում են 18 թվականի նախագահական ընտրություններին, համոզված, որ ահա ով ընտրվեց նախագահ, նրանով պայմանավորված կլինի։ Բարեբախտաբար սահմանադրական փոփոխությունների այս նախագիծը անձով որևէ բան չի պայմանավորում, բայց ես համոզված եմ նաև, որ խորհրդարանական կառավարման մոդելը որոշակի ազգային համերաշխության, այս անհանդուրժողականության, այս բևեռացումների, առանցնել մի գյուղապետի ընտրությունից սկսած այս ժողովուրդը մեկ էլ բևեռացվում ու երկու մի գյուղը, որոնք միասին մի ակունքից են գրեթե սերում, թշնամի են դառնում, նախագահական ընտրություններից առաջ ու հետո այն զարգացումները, երբ իրականում կարող է լինել մի այսպիսի մի բան, մենք պատերազմող երկիր ենք, բոլոր նրանք, ովքեր ասում են հյուսված մի հարասե, եթե պատերազմական վիճակ լինի եւ այլ, ես մեզ զարմանում եմ, ամեն օր մենք պատերազմի մեջ ենք, եթե սահմանին զինվոր է զովում, եթե կրակում են, եթե ռազմագերի հասկացություն կա, նշանակում է պատերազմը չի ավարտվել։ Հանկարծ ու պատկերացրեք, նախագահական ընտրություններում մոդելը նույնն է, նախագահական կառավարման կամ կիսանախագահական, ու գերագույն գլխավոր ժամանատարը, ի տարբերություն այս նախագծի, գերագույն գլխավոր հրամանատարը, ինչպես այժմ գործող սահմանադրության պե երկրի նախագահն է, ու հաստատ մեր ասես ընտրվում է մի մարդ, ով գուցե գեղեցիկ խոսել գիտի, գուցե մասաներին գրավել գիտի, ով չգիտեմ ինչ, բայց չունի անհրաժեշտային կենսագրությունը, որը թույլ է տալիս իրեն դուրս գալ իրավիճակից, ելք գտնել եւ այլն, չէ՞ որ գործ ունենք գերագույն գլխավոր հրամանատարի հետ։ Պարոն Մարտիրոսյան, ներողություն խնդրում, բայց այստեղ կան նաև հասարակության տեսակետը, երկե փոքր շերտերի, որ մինչև այսպես հավաքվեն ազգային ժողովում որոշում կայացնեն, թե ինչպես պետք է վարվել տվյալ իրավիճակում, գուցե ուշ լինի, այս դրա մասին ինչ կասեք։ Դուք եթե տեսել եք, գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթները փոխանցված են վարչապետի նոր մոդելով, բայց դուք տեսել եք նաև, որ այս ընթացքում, երբ տարաբնույթ քննարկումներ եղան եւ մեր լավագույն մտավորականները բարձրաձայնեցին խնդիրը, թե արդյոք կարող է սա բերել անվտանգության թուլացման, որ կարող է մինչև ազգային ժողովը հավաքվի, իթե բոլոր նման դատողություններ անող մարդիկ սահմանադրության նախագծին ի մոտո ծանոթ չեմ, որովհետև այնտեղ ամբողջ մեխանիզմը կա, թե նման դեպքերում ինչ է լինում եւ երբ է վարչապետը հայտարարում ռազմական դրություն, երբ է մտնում խորհրդարան ստանալու այդ համաձայնությունը, բայց բարեբախտաբար ես գիտեմ, որ մինչեւ նախագծի այս հատվածը մշակելը սահմանադրագետները եւ անպատասխան փորձագետը եւ Միացյալ Նահանգներում եղել եւ Իսրայելի օրինակը կա, թե ինչպես պետք է վարվել նման դեպքերում, փորձի, միջազգային փորձի, առաջավոր փորձի, անկարևոր փորձի, ահա ներգրավումը կա այս ամեն ինչի մեջ։ Եվ ես առումով, եթե զուտ քաղաքական շահարկում չէ, ի մոտո ծանոթ է մարդը սահմանադրության այս նախագծին փոփոխությունների, կտեսնի, որ պաշտպանունակության է երկրի որևէ վտանգ չի սպառնում։ Այսինքն իրազեկվացության խնդիրը։ Այո, իրազեկվացության խնդիրը կա, բայց հազար ափսոս, կամ գուցե դա էլ բնական ու հասկանալի է, մեր հերոստատիտողը, որը ապրում է Վանաձորից քիչ հեռու գտնվող գյուղում, իրեն հետաքրքիր է, թե սահմանադրության փոփոխությամբ իր վիճակը բարելավելու է, թե չի բարելավելու, սոցիալական իր խնդիրը, իր հաց ստեղծելու եւ արժանապատիվ կյանք ու կեցվածք ունենալու խնդիրը վերջապես կարգավորվելու է, թե չէ, այլ բան է, որ ինչ եք կարծում։ Ես գիտեմ, որ լինելու, այլ կերպ լինել չի կարող, չէ՞, որ մենք Թումանյան ծնացողում ենք դետում։ Ինչի հիման վրա եք ասում, ես նախագծի ո՞ր դրույթի հիման վրա եք ասում, որ դա լինելու է։ Ահա, ես ասեմ, թե ո՞ր դրույթի հիման վրա եմ ասում, ես ասում եմ սահմանադրական են ամբողջ մոդելի բարեփոխումների, ձևափոխումների այն մոդելի հիման վրա, որը առաջարկվում է, որովհետև
Վերագրել վարորդի ամբորձությանը կամ բայց մենք չենք մտածում որ այս մեխանիզմը որը այս մեխանիզմը որ ստեղծել է բարձունքը հաղթահարելու խնդիր ունի պիտի ստեղծել մի նոր մեխանա մի նոր մոդել մի նոր համակարգ որը կբարձրանա բարձունքը անկախ նրանից վարորդը արեստավարժ է եւ որքանով է արեստավարժ այս մոռացած բառն օգտագործենք հիմա մոդելն է կառավարման մոդելի փոփոխությունը որը առաջարկվում է շատ ավելի հնարավորություններ է տալիս եւ իշխանությունների պատասխանատվությունը բարձրացնելու իշխանություն կրող մարդու պատասխանատվությունը քաղաքական ուժի պատասխանատվությունը բարձրացնելու եւ հնարավորություն է տալիս ընդդիմությանը ոչ միայն քննադատելու այլ նաեւ մասնակից լինելու տեսեք այնտեղ դեպքեր կան չէ որ 3/5-րդով պետք է ձայների 3/5-րդով պիտի որոշում ընդդվեն այո դուք տեսնում եք որ այստեղ նաև դա խնդիր կա դա դրական բան է այս համաձայնը իհարկե դրական բան է իհարկե կա քաղաքական մշակույթի ձևավորման խնդիր չէ որ վերջապես ընդունենք մի բան սովետ միության փլուզումից հետո նոր քաղաքական մշակույթի ձևավորում է 25 տարիների ընթացքում դեռ առանձնապես չի լավարտվել դեռ կոմունիստի կոմունիստական հասարակարգի հանդեպ են կարո տախտի ու այն բուժեղ բրունցկի եւ այլն որին սարսափեցնում է որովհետեւ ձեզ էլ հանդիպածքներ են մարդիկ որ ես ձեր հարցին պատասխանեմ չէ հարց չէ ես ուղղակի զրուցում եմ ես էլ եմ ուզում առնչվել արտահայտվել այդ հարցի վերաբերյալ թե ինչ է ակնկալում շարքային քաղաքացին այսօր այո Շարքային քաղաքացին ոչ թե ավելի շատ հետաքրքրված է կառավարման մոդելով, այլ արդյոք նոր սահմանադրությունը արդարության հիմքեր է ստեղծելու, որ երբ որ նա իր հարևանի կամ համայնքապետի հետ, գյուղապետի հետ խնդիր է ունենում, արդյոք նա կարող է արդարության պալատ դատարան գնալ դուք տեսնում եք որ այս նախատեսում կա անձնակենտրոն քաղաքացու եսեք ես միտքս ավարտեմ ցավոք սրտի այս նոր նախագիծը որտեղ ստեղծված է մի նոր մարմին ստեղծվում է մի նոր մարմին բարձրագույն դատական խորհուրդ անունով բոլորովին չի ապահովում այդ արդարությունը ես այո ես իմպերատորի ձևավորված այդ մարմինը դուք եք այո այո որովհետև ես սխեմատիկ ձևով պատրաստել եմ այս բարձրագույն դատական խորհրդի պատկերը, թե ինչ են ալինելու։ Նա արտակուստ, երբ որ կարդում ենք այս նախագծի 173-175 հոդվածները, մեզ թվում է, թե սա ինչ-որ մի հրաշալի անկախ մի մարմին է, այդպես էլ գրված է, անկախ դատական մարմին է, բայց երբ որ մենք տեսնում ենք նրա ունեցած լիազորությունները նրա կարգավիճակը հենց իրիսկ մարմնի որպես ոչ գրված է որ անկախ է իրականում այդ մարմինը շատ փխրուն եւ շատ անհաստատ է ինքը որովհետեւ ընդամենը 5 տարով առանց վերընտրվելու իրավունքի բայց ունենալով դատավորին կարգապահական դույժի ենթարկելու դատավորին պաշտոնանք անելու Եվ դատավորին քրեական պատասխանատվության ենթարկելու համաձայնություն տալու լիազորություններ։ Սա դատավորների անկախության դրույթի ուղղակի էսպես կախված սպառնալիք է, այնպես է։ Ընդունում եք, որ դա ձեր սեփական մեկնությունն է, որովհետև քանի որ մենք Թումանյանի հողում ենք գտնվում, մի օրինակ բերեմ, որը թվում է առաջին հայացքի ճամանադրության հետ ու ձեր ասացի հետ կապ չունի։ Երբ 16 թվականին Պոեզիա Արմենիա անթոլոգիան լույս տեսավ, Վալերի Բրյուսովի նախաձեռնությամբ, թարգմանությամբ եւ խմբագրմամբ, ասում է, երբ որ հանդիպեց Հովհաննես Թումանյանին, ասաց Աստված իմ, այս ինչ պոեզիա եք դուք ունեցել, այս ինչ բանաստեղծներ եք ունեցել, այս ինչ ժողովուրդ եք դուք, այսքան տաղանդավոր։ Մենք չենք իմացել, Թումանյանը Բրյուսովին ասում է, սիրելիս ասում է,
գիտես ռուս ցարերը միշտ ոստիկան են ուղարկել այստեղ ավազակներ գտնելու կողոպտողների եւ այլն, նրանք եկել են ու ավազակ են գտել, որովհետեւ եկել են ավազակ որոնելու, դու եկել ես բանաստեղծ ես որոնում եւ բանաստեղծ ես գտել, հիմա դուք որպես մասնագետ կարդալով, որպես երկրի քաղաքացի կարդալով սահմանադրության այդ դրույթը փոփ առաջարկող փոփոխությունների, դուք ընկալել եք այդպես, բայց դուք նաև ձեր խոսքում ասում եք, որ երբ կարդում ես այս հոդվածները, վկայակոչեցիք հոդվածները, թվում է թե հրաշալի մի մարմին է ստեղծում, ինչու անպայման կարդացածին չհավատալ եւ տողատակը սկսել բացել, այնպես ինչպես կարող է լինել, որ եթե հանկարծ հիմա ես Վանաձորից դուրս գամ, եթե Դիլիջան գնալու ճանապարհը փակ լինի, եթե ձյուն լինի, եթե մեքենան ախր գլորվին գնեն, ինչու անպայման ես այսպես գնալ, ես եթերով չեմ ասում, ես հիմնավորում եմ գրված սահմանադրանախագծի դրույթներով, բացարձակ եթերով չէ, չէ, դրույթները, որոնք կարող ենք, նշում եք, որ ներողություն եմ խնդրում, նշում եք, որ այ դատավորների վրա կան այս ինչ որ սպառնալիքներ, նրա անկախությանը, ի՞նչ եք կարծում, ճիշտ է, որ դատավորները բացարձակ անկախ լինեն եւ անեն այն ինչ ուզում են, այո, այո, գիտեք ինչու, դատական իշխանության անկախ, եթե գործադիր եւ օրենսդիր իշխանությունները իշխանության բաժանման խնդիր ունեն, այսինքն հավասարակշռության խախտման միմյանց միջև, ապա դատական իշխանության դեպքում դատական իշխանությունը իշխանություն գրավելու ճակերտների մեջ, ասենք, խնդիր չունի, նրան կարելի է մինչև առաստաղ 100%-անոց անկախություն տալ, որպեսզի ցանկացած իրավախախտ կանգնի դատարանի առաջ, դատարանը չի կարող գործադիր կամ օրենսդիր իշխանությունների լիազորությունները յուրացնել, դրա համար նրան պիտի տալ ամբողջական 100%-անոց անկախություն, կա սահմանադրությունը նախագիծը տալիս է այդ բոլոր բաները դրույթներով յուրաքանչյուր, պարոն Մարտիրոսյան, տեսեք, ներողություն եմ խնդրում, դատավորը պիտի պաշտոնանք արվելու դրույթ չլինի սահմանադրության մեջ, դատավորը պիտի նշանակվի մինչև 65 տարեկանը, սահմանադրական դատարանի դատավորը 70, ոնց որ նախատեսված է, նա պաշտոնանք պիտի արվի միայն իմպիչմենթի կարգով ազգային ժողովում եւ ոչ թե քրեական հանցագործություն կատարելու կամ կարգապահական ինչ-որ բարոյական խախտումներ կատարելու համար, ինչու պիտի դատավորը բարոյական ինչ-որ անբարոյ արարք կատարի եւ շարունակի պաշտոնավարել, բավական է մի ստվեր ընկնի նրա հեղինակության վրա, նա պիտի արդեն իմպիչմենթի մեխանիզմը սկսվի նրա նկատմամբ եւ նա պիտի այսպես հեղինակազրկված պաշտոնանք արվի, հրաժարական դա, բայց մեկը կարող է չհամաձայնել ձեզ հետ, եւ ինչու՞ միայն դատավորը, եւ ինչու՞ բոլոր իշխանությունների կրողները, այո, նաեւ 4-րդ իշխանության ներկայացուցիչները, որովհետեւ 4-րդ իշխանության ներկայացուցիչների մասին խոսելիս միշտ ասում են, որ մեր մասնագիտությունը, ասում են, առաջին հնագույն մասնագիտությունից հետո երկրորդ հնագույն մասնագիտությունն է, եւ բոլորովին առնչություն առաջին հնագույն մասնագիտության հետ, եւ այն մարդը, ով իր գործնեությամբ կապացուցի, որ ինչ որ աղերսներ ունի, առաջին հետ այդ մարդը պիտի հեռանա դաշտից, այդպես էլ յուրաքանչյուր իշխանության, օրենսդիր իշխանության, գործադիր իշխանության, դատական իշխանության, այն ինչ որ ասում եք դուք, իհարկե ընդունելի է, ոչ ոք չի կարող մերժել, սահմանադրական նախագիծը տալիս է դրա բոլոր, բայց նաև դուք պիտի ընդունեք մի բան, սահմանադրությունը չի կարող բոլոր այդ առաջարկների ցանկությունների մի ամբողջ հանրագումար լինել, սահմանադրությունը կառույց է, որը ամբողջանում է տարաբնույթ օրենսդրական ակտերով ու օրինակ ընտրական օրենսգրքով է, եւ տարբեր օրենսգրքերով ամբողջանում են, ակնկալել, որ այդ բոլորը լծված պիտի լինի սահմանադրության մեջ, ընդհակառակը, հիմա ձեր շարունակեմ ձեր միտքը, սահմանադրությամբ նախատեսված է, որ դատական օրենսգրքով կարող են նախատեսվել բարձրագույն դատական խորհրդի անդամի անհամատեղելիության պահանջներ եւ նրա լիազորությունների կասեցման պահանջներ, սա եւս երկու դրույթներ են, որով այդ խորհրդի անդամի այսպես կայունությունը
խարխրվում է։ Դուք հետևել եք օրինակ Միացյալ Նահանգներում, Գերմանիայում, Ֆրանսիայում, որպես սահմանադրագետ, տեսել եք իրենք ինչպես են լուծել այս խնդիրը։ Այո։ Ինչպես է, օրինակ Միացյալ Նահանգներն ինչպես է լուծում խնդիրը։ Օրինակ Միացյալ Նահանգներում գերագույն դատարան է կոչվում, եթե չեմ սխալվում, այնտեղ դատավորները նշանակվում են նախագահի կողմից եւ պաշտոնանք չեն կարող արվել այլևս նախագահի կողմից։ Իսկ հասարակ ամերիկացի կարող է մտածել, որ նախագահի կողմից նշանակված դատավորն արդեն իսկ անկախ չէ։ Կարող է մտածել, եթե ուզենա։ Միտքս չավարտեցի, է։ Նշանակվելով այդ նույն նախագահը շատ հնարավոր է տեսականորեն գործնականում, որ կանգնի նստի մեղադրյալի աթոռին այդ այն դատավորի առաջ, որին ինքը նշանակել է։ Նիքսոնի դեպքում գրեթե լինում է ինքը հրաժարական տվեց։ Ամերիկայում այդպես է, դրա համար հիմա մենք ընդունում ենք, որ ամերիկյան քաղաքական մշակույթի որոշակի մակարդակին հասնելու որոշակի ճանապարհ ունենք անցնելու։ Մենք քաղաքական համակարգ ենք փոխել 25 տարի առաջ եւ ռադիկալ փոփոխություն է եղել դա, բայց նաեւ այդ փոփոխությունը, որ եղել է քաղաքական համակարգում, հաճախ դեր քաղաքացիների գիտակցության մեջ այդ փոփոխությունը ամրագրված էլ չէ։ Դուք ընդունում եք, որ ժամանակի եւ դրանով պայմանավորված որոշակի մշակույթների ձևավորման խնդիր ունենք եւ քաղաքական, ասեմ, ես ասեմ, ցավոք սրտի մենք չենք օգտվում մեր հնարավորություններից։ Այն ճանապարհը, որ Ամերիկան անցել է օրինակ 100 տարում, մենք հնարավորություն ունենք անցնելու 10 տարում։ Մենք արդեն 25 տարի է ճանապարհ ենք գնում եւ չենք փորձում օգտվել այդ հնարավորությունից։ Իսկ դուք ինչպես եք գնահատում այն հանգամանքը, որ եւ առաջին եւ երկրորդ աշխարհամարտերը եւ ինչու միայն աշխարհի վերաբաժանման այս ամբողջ թողը Ամերիկայից հեռու եւ ամերիկան ըստեղության մասնակից լինելով, ինչի կա ամբողջ միտ ժողովուրդը պատերազմից հեռու, ինքը պատերազմից հեռու, ինչպես է, օրինակ նայում է հանգամանքին եւ մտածում եք, որ եթե Ամերիկան 100 տարի անցել է, մենք 10 տարի, իսկապես մենք այդ շռայլությունը կարող ենք թույլ տալ, բայց այդքան ապաշնորենք։ Չէ, ճիշտն ասած, դա մեծ դժբախտություն եմ համարում, որովհետեւ ես չեմ գտնում, որ հայ մեր էթնիկ մեր տեսակը ինչ որ բանով պակաս է, այսօր աֆրիկյան նման բան չասացի։ Չէ, ես նման բան չասացի։ Եվ ոչ միայն հայ, ընդհանրապես ոչ մեկի մասին չեմ կարող նման բան ասել։ Չեմ ասում, որ դուք ասեցիք, ես ասում եմ, այսօր աֆրիկյան աշխարհամասում կան շատ բարձր զարգացած երկրներ, իսկ մենք այսօր կարող էինք լինել շատ ավելի զարգացած։ Այսօր մեր երկիրը ընդամենը մի միջին եվրոպական քաղաքի ծավալներ ունի։ Իսկ հնարավոր է մեր երկիրը պահում է բանակ, որը իր հնարավորություններից ավելի մեծ ծախսեր է պահանջում, հնարավոր է եւ պարտադրված է պահելու այդ բանակը, հնարավոր է։ Բանակը սրբություն է մեզ համար եւ նա համար ոչինչ չի դիտի։ Ես օրինակ եմ ասում, հնարավոր է, որ կա այդ խնդիրը եւ այդ բանակի պահելու, բանակը պահելու գործում մասնակից ենք եւ ես եւ մեր հարգարժան լրագրողը եւ դուք եւ մեր հերոստատիտողը մասնակից այնքանով, որքանով որ այն բանակը, որը մենք պահում ենք, մենք պահում ենք, որովհետեւ առանց այդ բանակի հնարավոր չի, հնարավոր չի, մենք փաստացի պատեր համաձայն եմ, բանակը, մեր բանակը մեզ համար, էլի եմ ասում, սրբություն է եւ մեր կյանքից թանկ է, շատ կարեւոր է, եւ ծախսերի մասին դուք խոսեցիք, ես ծախսերը, ես հավակի հարցնում եմ, հնարավոր է, ասում եմ, դա որինչ, որ օրինակ կա այդ օբյեկտիվ խնդիրը, դա է խնդիրը մեր, չէ, ասում եմ, բաների խնդիրներից մեկը, որ չէ, որ խնդիրներից մեկը դա է, համաձայն եմ, եւ որպեսզի հնարավոր է, որ փակ սահմաններով 25 տարի շարունակ փակ սահմանով ապրելու տնտեսությունը գոյատևելու խնդիրներ է, միանշանակ դա մեզ համար խնդիր է, մենք էլ պարտավոր ենք մեր այս պայմաններում, մենք կարող ենք Ամերիկայի հետ զուգահեռ անցկացնել ես ունենալով այդ խնդիրը, այն խնդիրը եւ այլ խնդիրներ, ունենալով քաղաքական մշակույթի բացակայության խնդիրը, քաղաքական ինստիտուտների չկայացածության, քաղաքական էլիտայի ձևավորման խնդիրը, բոլոր այդ բաները հաշվի առնելով մենք կարող ենք զուգահեռ անցկացնել Ամերիկայի հետ կամ որևէ
Ես դրա լուծման ճանապարհներից մեկը ուզում եմ առաջարկել։ Ահա։ Եվ նաև այս այն այս թեմայով ես նաև հոդված եմ պատրաստում։ Տեսեք, ինչ է պետք անել մեզ Հայաստանին, որը նորից եմ ասում, միջին եվրոպական միջին քաղաքի ծավալներ ունի, բնակչություն ունի։ Պետք չէ 101 պատգամավորով խորհրդարան։ Մեզ բավական է 75-ը։ Պետք չէ այդքան 18 նախարարություններ, մեզ բավական է 9 նախարարությունը, պետք չէ այսպիսի մեծականակ աշխատակազմով մարզպետարաններ ու քաղաքապետարաններ, մեզ անհրաժեշտ է մեր կառավարչական ապարատը, եթե մենք կրճատենք առնվազն 50%-ով, դուք պատկերացեք, եւ այն ծառայողական ավտոմեքենաները նվիրեն այն 10 երեխա ունեցող ընտանիքներին եւ տանիք չունեցող ընտանիքներին եւ նրանց աշխատավարձերը ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը կարծեմ 600,000։ Գիտեք ինչ խնայողություն կլինի եւ մեր բանակն էլ շատ լավ կապրի։ Իսկ հնարավոր է, որ ոչ միայն այդ կրճատումներին պիտի գնա լիվալ, օրինակ դուք տեսել եք, որ համայնքը ունի 50 բնակիչ, բայց դպրոցը ուսուցիչ է պահում։ Հայաստան ունի այսքան բնակիչ, բայց այդ բնակչության համեմատ մեծ թվով բուհեր ունի։ Չգիտեմ, հնարավոր է, որ այս բոլորը իսկապես պիտի ժամանակի ընթացքում եւ այլ, բայց այդ ամեն ինչին հասնելու օրենսգիրքը պիտի ունենալ։ Այն օրենքների, այն ամբողջությունը, սահմանադրություն անունով, որը թույլ կտա համակարգային փոփոխություններ անելու, յուրաքանչյուր ածանցելով մյուսից։ Մենք ուզում ենք չունենալ այդ մոդելը, չունենալ, բայց ասում ենք, բերեք, պարոն Մանուկյան առաջարկում է կրճատել մարզպետարանների օրինակ աշխատակազմը, մյուսը կվեր կենա վաղակասի, բերեք ուսուցիչների թիվը կրճատենք, այն մյուսը կասի, բերեք, օրինակ եմ ես, չեմ մարզպետարանի հետ, չէ, օրինակ եմ, չէ, որ տարբեր կարծիքներ կարող են լինել, օրինակ եմ ասում, մյուսը կասի, բերեք կրճատենք, ես ինչ խնդիրներ կան, որոնք կրճատումով, գլխատումով, այս բոլոր բաներով չեն լուծում, համակարգային լուրջ մոտեցումներ են պետք, եւ այդ մոտեցումներն է, որ ամրագրում է, եւ քանի որ դուք սահմանադրագետ եք, ես ուզում եի հարցնել ձեզ, իբրև մարդու մտավորականի, իսկապես դուք համաձայն եք բոլոր նրանց հետ, ովքեր ասում են, այո, սահմանադրությունը լավն է, բայց սահմանադրական փոփոխությունների ժամանակը չէ, իսկապես չէ, ես համաձայն չեմ այդ կարծիքին։ Գիտեք, սահմանադրական փոփոխություններ ավելի ճիշտ նոր արժանավայել սահմանադրության կարիք, մենք ազգում ենք 95 թվականից։ Գիտեք, իսկ համամիտ եք նրանց հետ, ովքեր ասում են, քանի որ իշխանություններն են առաջարկում այս փոփոխությունը, դրա համար ասում ենք ոչ։ Ոչ։ Գիտեք, քաղաքական եւ անձնական հանգամանքները դուք բոլորովին որոշիչ։ Իբրև մտավորական ենք հիմա զրուցում այս տաղավարում 301 թվի մեր անցումը քրիստոնեական, ահա, այս արժեհամակարգին ու քրիստոնեական կենսակերպին, ով առաջարկեց, եթե ոչ իշխանությունները։ Մեսրոպ Մաշտոցը, որ գնում էր երկրից երկիր մանգալով, Աստծո աշկով ստեղծում էր հայոց գրերը, գալիս էր Վրամշապու արքան դիմավորում էր, եթե չլիներ Վրամշապուհի պետական աջակցությունը, պետական մտածողություն ունեցող մարդը, տրդատ մեծը սուրբերի դասին է դասված, մեր սուրբերից մեկն է, չէ՞ որ իշխանությունն է նախաձեռնել այդ փոփոխությունը, հիմա ասել թե սահմանադրությունը լավն է, բայց քանի որ իշխանությունն է առաջարկում այս փոփոխությունը, եւ մյուսը, որ այս օրերին հնչում է, թե ինչ է լինելու վաղը, ես միշտ բերում եմ մեր պատմությունից վերցված են գեղեցիկ օրինակները, որոնք շատ ուսանելի են։ Մենք շատ ենք հանձնավորում ամեն ինչ եւ ամեն ինչ ուզում ենք սեփական մաշկի վրա անմիջապես զգալ։ Մեզ հետաքրքիր չի, թե վաղը ինչ է լինելու, մյուս օրը ինչ է լինելու։ Եվ եթե ինձ մտահոգում է մի բան, չեմ թաքցնում, որ մարդկանց այդ շփումներում ես մտահոգիչ մի իրողություն եմ տեսնում ու պիտի բարձրաձայնեմ։ Տնտեսական ճգնաժամից, բոլոր տիպի ճգնաժամերից ավելի սարսափելին հավատի ճգնաժամն է, հավատ վաղվա օրվա հանդեպ։ Հույսի այդ ճգնաժամն է, որ մարդը վաղվան չի հավատում։ Ուզում եմ, որ մենք ունենանք քաղաքացու երկրի տիրոջեն տեսակը, վերականգնենք հավատն, որը հավատա իր վաղվա օրվան եւ իր զավակի վաղվա օրվան։ Թումանյան ծնացողում են գտնում, ներողություն եմ խնդրում, ես օրինակը չեմ կարող չբերել։ Գրականության ուսուցչուհին մտնում է դասարան եւ հիմնականում խոսում է բանաստեղծ Հովհաննես Թումանյանի մասին,
արձակագիր Հովհանես Թումանյանի մասին, հրապարակախոս Հովհանես Թումանյանի մասին, բայց չի խոսում քաղաքացի Հովհանես Թումանյանի մասին, ամենամեծ քաղաքացին, որ ունեցել են երբևէ, հզոր հայ մարդու, ասում են, երբ որ Արտիկը զոհվեց, Վանի ճակատում, որդին երբ որ զոհվեց, մտածում էին, թե ինչպես ասեն Թումանյանին, որ Արտիկը զոհվել է, վերջը ռուս մի սպա համաձայնում է տեղյակ պահել, եւ երբ ասում է, ես հասկացա, որ Թումանյանը սպասում է ինձնից, թե ինչ խնդիր կա, ես նրան ասացի, որ Արտիկը զոհվել է, ասում է, մի պահ լռություն գնաց, Թումանյանը ինձ թվաց, թե ինձ չի տեսնում, չի լսում, հետո բարձրացրեց հայացքը, նայեց աչքերիս, ասաց, իսկ ինչպես է մեր զորքերի վիճակը ռազմաճակատում, ասում է, ինձ թվաց, թե խենթանում եմ մարդը, մարդու որդու մահվան լուրն եմ բերել, մենք թումանյանական այս նվիրումի անանձնական կյանքով ապրելու այս տեսակը մոռացել ենք, իսկ որ խոսում է այս մասին, ասում են, դե ինքը երևի ապահովված է, խոսում է, երբ որ իրականում կուզեի, որ ահա մեր դպրոցը, մեր միջավայրը, մեր իրականությունը, քաղաքական մեր մշակույթը հոգարահա այդ քաղաքացու ձևավորման խնդիր ունենայինք, այն քաղաքացին, որը երկրի համար տագնապեր, երկրի վաղվորվա համար տագնապեր, հաճախ իրեն զրկելով անձնական ինչ-ինչ բաներից, ապահովելով իր երկի, իր զավակի, իր թորան գեղեցիկ շարունակությունը, ես անկեղծն եմ, այս սահմանադրության նախագիծը կարդալիս, ես այդ տեսլականը տեսնում եմ, ու Թումանյանին խոսքին հավատում եմ, որ ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառհակած, հազար-հազար լուսապայծառ հոգիներով ճառագած։ Շնորհակալություն, իհարկե հաճելի է ձեր երկխոսությունը լսել, բայց վերջին հարց, քանի որ ինձ հուշում են, որ մեր եթերաժամանակը սպառվում է մեզ հատկացված, շատ հաճախ տարանջատում են, շատ կարճ խնդրում եմ պատասխանեք, շատ հաճախ միացնում են, հա, երկրի սոցիալական վիճակը երկրի հիմնական օրենքի հետ և ինչ-որ տարօրինակ միջավայր է ստեղծվել։ Այ խնդրում եմ այդ տարբերության մասին, հասարակությունը այսօր պետք է գնա ոչ թե սոցիալական ինչ-որ բան ընտրելու, սոցիալական կյանքը լավացնելու եւ այլն եւ այլն, այլ մենք մեր այսպես սեղանին դրված է երկրի հիմնական օրենքը, օրենքի նախագիծ, այ դրա մասին խնդրում ծեր տեսակետը։ Այո, ներողություն եմ խնդրում, այդ երկու այդպես միանշանակ ասել, թե ոչ թե սոցիալական, այլ համակարգային այդ փոփոխությունները բերելու են այն անհրաժեշտ փոփոխությունների, որոնք պիտի ազդեն նաև սոցիալական վիճակի վրա, չի կարող, եթե որևէ մեկը գրել այս սահմանադրությունը, յուրաքանչյուր քաղաքացու սոցիալական վիճակի բարելավումը աչքի առաջ չունենալով, ես նման բան չեմ պատկերացնում, համակարգային փոփոխությունները ինքնանպատակ չեն, այլ բան է, որ այդ սոցիալական փոփոխությունները մենք դեկտեմբեր 7-ին կամ 8-ին կամ 10-ին չենք տեսնելու, մենք կտեսնենք մի քիչ ուշ, որովհետև քիչ առաջ, երբ խոսում ենք քրիստոնեությունից, եկեղեցիներից եւ այլն, գեղարդավանքը կառուցել են 70 տարում եւ սկսած շինարարները գեղարդավանքի ավարտը կառուցման չեն տեսել, բայց մենք շարունակում ենք գեղարդավանքում մոն վառել ու խոնարհվել նաեւ այդ շինարարների հիշատակի առաջ, այս մենք լուրջ մի սկիզբ ենք սկսում, որը պիտի գեղեցիկ շարունակություն ունենա, եւ սոցիալական փոփոխությունները, սոցիալական վիճակի բարելավումը չի կարող դուրս մնալ այդ ամենից, դա իմ համոզմունքն է, ես ասում եմ, իբրև մարդ մտավորական, ով զավակ է մեծացնում եւ իր համար միևնույն չէ երկրի ապագան, որտեղ իր զավակը պիտի ապրի, որովհետեւ ես իմ զավակների ապագան տեսնում եմ միայն Հայաստանում, ուրիշտեղ չեմ տեսնում, իսկ եթե կլինի այնպես, եթե մի օր հանկարծ որևէ մեկը հակառակը կտեսնի, պատրաստ եմ հրապարակավ ներողություն խնդրելու եւ ոչ միայն։ Շնորհակալություն, ուսում եք ձեզ։ Գիտեք, ես ընդհանուր առմամբ ես եւ միշտ լավատես եմ մեր երկրի ապագայի նկատմամբ, բայց ներկա այս հանրաքվեի դրված նախագիծը, որ սոցիալական վիճակը բարելավելու նոր բան իր մեջ ներառի, ես այդպիսին չեմ տեսնում, ես չեմ կարող ստել մեր ժողովրդի առաջ, մեր քաղաքացիների առաջ, ես սիրում եմ իմ երկիրը, շատ-շատ եմ սիրում, բայց ես չեմ կարող ստել, եւ ես դա համար ասում եմ, որ ես ուզում եմ, որ մեր երկիրը վերջապես ֆրանսիացու, ամերիկացու, մյուսների նման ունենա արժանավայել սահմանադրություն, որովհետեւ սահմանադրությունը, այդ հիմք այդ դնել արմատը, որ կա իր մեջ, սահմաններ դնելու եւ
պետական կարգի, տնտեսական կարգի այդ հիմքերը սահմանադրությունում են դրվում, օրինակ տնտեսական անկախության, մրցակցության, ազատության այդ դրույթները նույնպես պիտի ապահովեն, եւ եթե անկախ դատական իշխանություն չկա, ոչ մի դրույթ չի կարող գործել, կգործի այսպես աղավաղված։ Ու դա Մանուկյան, կեցեք, որ ասում եք, չեմ կարողանում ստել եւ չպիտի ստեմ, կեցեք, որ այդպես եք ասում, որովհետեւ մեզ լսող հերոստատիտողը վերջին 25 տարիներին շատ անսահմանափակ թեժաթուղ խոստումներ ա կերել ներողություն բարի համար, որովհետև եւ հաճախ այդ թեժաթուղ խոստումները թեժաթուղ հացից ավելի գայթակղի չեն լինում, եւ այդ հավատի պակասը, որ ասում էինք, այդ թեժաթուղ խոստումները հետո կյանքում չտեսնելով հիասթափություններ է ապրել եւ այլ, ես ասում եմ, որ կստեմ բոլոր նրանք, ովքեր կասեն սահմանադրական փոփոխություններ անելուց հետո այդ առավոտյան հրաշալի ձեր վիճակը կփոխվի սիրելի ժողովուրդ, կստեմ բոլոր նրանք, ովքեր կասեն մեկ ամիս հետո դուք արդեն ձեր մաշկի վրա կզգաք, մեկ տարի հետո արդեն կզգաք, դա անբարոյական սուտ կլինի, բայց նաև սուտ կլինի, եթե չասեն սիրելի բարեկամներ, համակարգային են փոփոխությունները, որ բերում է այս նախագիծը, երաշխիք է վաղվա այն փոփոխությունների, որը այն փոփոխությունների, որը ձեզ տեսանելի կլինի նաև կամ ձեր զավակներին տեսանելի կլինի նաև սոցիալական առումով։ Այլ բան է, որ մեր հեռուստադիտողը, մեր քաղաքացին, մեր ժողովուրդը այլևս անհամբեր է դարձել եւ ասում է՝ «Վաղ ի՞նչ է լինելու»։ Վաղվա հետ կապված այդ վաղը շատ տևական մի ընթացք է, որովհետեւ մեր ժողովուրդը սահմանադրության հանրաքվեից հետո էլ շարունակելու է հազարամյակներ ապրել, ինչպես ապրել է հազարամյակներ շարունակ, եւ այս սահմանադրությունն էլ է դեռ բարեփոխումների ենթարկվելու եւ կատարելագործվելու է, կուզեի որ չի բարեփոխվելու, նա պիտի մի կողմ դրվի եւ նոր սահմանադրություն մշակվի։ Ես չեմ կարծում, որ այդպես կարելի է, ես կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր ուզում են ինչ որ բան փոխվի մեր երկրում, պիտի հավատան մեր երկրի վաղվա ուրվան, և սահմանադրությամբ համրագրված ձեր ասած ամենահրաշալի դրույթները փորձեն կյանքի կոչել, և կտեսնեն, որ օրենքի առաջ այդ պատասխանատվությամբ իշխանավոր լինի, ընդդիմադիր լինի, սովորական ռանչպար մարդ, օրենքի առաջ պատասխանատվությամբ այդ վաղվա գեղեցիկ օրը գալու է, մեզնից յուրաքանչյուրի պատասխանատվությամբ, երկրի տիրոջ ու քաղաքացու զգացողությամբ։ Այլ բան է, որ մենք ասում ենք, թե ինչ տվեց ինձ, ինչ է տալու ինձ, ու շատ եսակենտրոն է դարձել ամեն ինչ, և գուցե ոչ մեր մեղքով, բայց համոզված եմ, որ գեղեցիկ ապագան պիտի գա, միայն թե պիտի հավատալ այդ ապագային, և որ ամենակարևորն է, երբ որ յուրաքանչյուր հայ մարդ դեկտեմբեր 6-ին գնա սահմանադրական փոփոխությունների այդ հանրաքվեին, Սարոյանի խոսքով պիտի ասեմ, չպիտի նեղսրտած ու հերսոտած գնա, Սարոյան ունի, չէ՞, հերսոտած մի գնա, ոչ թե գնասի, հա դուք ուրեմն իմ խաղող այս տարի ընդունեցիք կամ քիչ ընդունեցիք, այս խաղողս մնաց կարկուտը, որ խփես դուք էիք մեղավոր, եւ այլ, այլ երկրի ապագայի համար իր զավակի, իր թորների եւ չծնված թորների արժեվ պատասխանատվությամբ մտնի թիվախցիկ, մնացածը իր խնդիրն է եւ իր բարոյականության խնդիրն է, ես ասելիք ավարտեց, եւ հենց այսպես էլ ձեր թույլտվությամբ ունեք ավելացնելու, ավարտենք այսպես, ավարտենք, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, մեր տաղավարում հյուրընկալել է ինքը ՀՍԻԿ իրավապաշտպան կազմակերպությունը ընկերության նախագահ Գևորգ Մանուկյանին եւ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դեկան Նախաշ Մարտիրոսյանին, հիշեցնեմ նաեւ, որ երիտասարդ տնտեսագետների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախաձեռնությունն է, այդ կազմակերպությունը իրականացնում է քաղաքացիական հասարակության մասնակցությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախագծի մշակմանը։ Այսքանը տեսակետի այս թողարկման համար ցտեսություն։